Որս կարակելոց գրքի մեջ կարծում ենք։ Եվ նրանք հարատևում էին առաքյալների ուսուցման, հաղորդության, նաև բեկման և աղոթների մեջ։ Ամեն մարդու վրա անկել էր աղ ու երկյուղ, և առաքյալների ձեռքով բազում նշաններ ու զարմանալի գործեր էին կատարվում։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, առաքյալների սկզբնական շրջանի քարոշչության այս դրվագը այսօր մեր կյանքում իրականություն է դարձել։ Աստող շապատները և առավել ևս ծաղկազարդից մինչև հարություն ընկած շապատը ստապության կոչ էր մեզ։ Եթե մի բան վերադառնանք անցյալ մեր ժամանակաշրջանին, անկասկած կհիշենք, որ ամեն ինչ ընթանում էր իր բնական հունով։ Մեր զավակները հաճախում էին դպրոց, մենք մեր ծառայության վայրեր, ուրախ էինք, սակայն ամեն ինչ փոխվեց։ Եվ այս դժվար փորձությունը մեզ բաժին ասավ, շփոթի մատնելով բոլորիս։ Ինչպես Ղուկաս Ավետարանիչն է գրում, ամեն մարդու վրա ընկել է ահ ու երկյուղ։ Սիրելիներ, այս պարագային հետևելով անդրադարձ կատարենք, որ ամեն ինչ անցողիկ է այս կյանքում։ Մնայուն արժեքը, որ կա մեր մեջ, դա հավատն է, որ երբևիցե մեզանից չի խլվում, չի բանտարկվում, որովհետև այն մեր մեջ է և միայն ու միայն մեզ է պատկանում։ Եկեք հարատևենք աղոթների ուսուցման, հաղորդության, հացի բեկման ու աղոթների մեջ, և վստահ եղեք, որ մեր հավատքը ավելի կզորանա ու կտեսնենք զարմանալի նշաններ ու գործեր։ Ահա և շաբաթվա խորհուրդը։